Գևորգյան ճեմարանը հոգևոր մշակութային կյանքի անընդհատությունն ապահովող միակ ու անփոխարինելի կրթական դարբնոցն էր գրեթե մեկդար։ Այն իր հսկայական ազդեցությունն էր թողնում նաև հայ գրականության ընթացքի վրա։ Ճեմարանավարդ հայ դասականների ցանկը բավական մեծ է։ Այդ ցանկում բացառիկ տեղ ունի Աքսել Բակունսը։ Բնիկ Գորիսցի Թևոսյան բազմանդամ ընտանիքի ավակ որդու ավազանի անունը Ալեքսանդր էր։ Սանտրին, ինչպես քնքշաբար կոչում էին նրան ընտանիքում, առանձնապես կապված էր մորական պապի, Հարություն Խուրշուդյանի հետ։ Պապը ոչ միայն թորան նկարագրի ձևավորման վրա է մեծ ազդեցություն թողել, այլև ամեն կերպ քաջալերել է նրա ստեղծագործական նախասիրությունները։ Ալեքսանդրը նախ գերազանցությամբ ավարտում է Գորիսի հնգամյա ծխական դպրոցը։ Ծայրահեղ չքավոր ընտանիքի զավակը կրթությունը շարունակելու մեծ ցանկություն ուներ, բայց ճեմարանի մասին երազել անգամ չէր կարող։ Օգնության է գալիս ճեմարանի ավարտական լսարանի ուսանող Բակունցի ազգական Երեմիա Բակունցը։ Նրա նախաձեռնությամբ Գորիսի 152 երևելի բնակիչների ստորագրությամբ խնդրագիր նամակ է ուղարկվում Սուրբ Էջմիածին, Մաթևոս II ամենայն հայոց կաթողիկոսին։ Մեր համակաղակացի Ստեփան Թևոսյանը, ծանրաբեռն լինելով բազմանդամ ընտանիքով, անզոր է և չունի որևէ նյութական միջոց յուր որդոց կրթության մասին հոգալու։ Նրա որդիներից Ալեքսանդր Թևոսյանը մինչ օրս ուսանել է տեղվույս ծխական դպրոցում ձրիաբար և ամենագովելի ու առանձնահատուկ ընդունակությամբ ավարտել է հիշյալ դպրոցը։ Արդ որդիական վստահությամբ դիմելով ձեր ետվեհապարությանը, խոնարհաբար խնդրում ենք ձեր հայրական խնամքը վայելող Գևորգյան ճեմարանի գիշերոթի 20-րդ շարքում ընդունելու հիշյալ աշակերտին։ Այլև հիշելու է, որ ամբողջ Տաթևի լայնատարած վիճակից միայն մի ուսանող ունի ճեմարանը, որը շուտով ավարտելու է։ Խնդրագիրը հարգվում է և 1910 թվականին Ալեքսանդր Թևոսյանը դառնում է Գևորգյան ճեմարանի ուսանող։ Շատ ժամանակ չի պահանջվում, որ Ալեքսանդրը իր տաղանդի, աշխատասիրության և նկարագրի շնորհիվ դառնա ուսուցիչների և դասընկերների սիրելին։ Նրանցից մեկի հուշերում իմանում ենք, որ պատմելու բացառիկ ձիրքի համար դասընկերները նրան Ալեք Դայի անունով են կնքում։ Ժամանակական տարիներին Կոմիտասի, Հովանես Հովանիսյանի, Եղիշե Թադևոսյանի, Մանուկ Աբեղյանի ու Հրաչի Աճարյանի հետ շփումը ձևավորում է Բակունցի ինչպես գեղագիտական հայացքներն ու աշխարհընկալումը, այնպես էլ գրական նախասիրությունները։ Գևորգյան ճեմարանն էր այն միջավայրը, որտեղ ծնվում էր Աքսել Բակունց մեծ արձակագիրը։ 1916 թվականին ճեմարանի լսարանական բաժինն ավարտելուց հետո դիմում է գրում տեսչությանը ուսումը լսարանական բաժնում շարունակելու խնդրանքով։ Խնդրանքը բավարարվում է։ Մի քանի ամիս անց ճեմարանական ընկերների հետ անդամագրվում է հայկական կամավորական գնդերից մեկին ու մեկնում ռազմաճակատ։ Մասնակցում է Էրզրումի, Սարիղամիշի, Սելիմի ու Արդահանի համար մղվող մարտերին։ 1918 թվականի ապրիլին գալիս է Էջմիածին և ստանում ճեմարանի ավարտական վկայականը։ Մեկ ամիս անց դարձյալ քաջաբար կռվում էր հայրենյանց պաշտպանների շարքում, այս անգամ Սարդարապատի ճակատամարտում։ Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրումից հետո մի կարճ շրջան աշխատում է խորհրդարանում որպես արձանագրող քարտուղար։ Առաջին գրական փորձերն անող երիտասարդի համար այս աշխատանքն առանձնապես հրապուրիչ չէր։ Երազում էր ուսումը շարունակել Մոսկվայում, երազանքը սրտում հասնում է Թիֆլիս, բայց ճանապարհը շարունակելու միջոցներ չուներ։ Ընդունվում է տեղի պոլիտեխնիկական ինստիտուտ, միաժամանակ դասավանդում է հայ որբերի գիմնազիայում։ Ապրում է չափազանց համեստ կյանքով, այդուհանդերձ կարողանում է գումար խնայել և սովորել Խարկովի գյուղատնտեսական ինստիտուտում։ 3 տարի հետո վերադառնում է հայրենիք և ի վերջո հաստատվում ծննդավայր Գորիսում։ Կարծես թե ապագա մեծ գրողի կյանքը սկսում է ընթանալ բնական հունով, հենց այդ շրջանում է ամուսնանում Վարվարա Չիվիջյանի հետ։ Մի քանի տարվա ընդմիջումից հետո դարձյալ գրիչը ձեռքն է առնում։ Սկսում է հրատարակել ինչպես գեղարվեստական գործեր, այնպես էլ հոդվածներ ու ակնարկներ։
Նրա հեղինակած մի քանի գործեր դրվատանքի են արժանանում հանրապետական մամուլում։ Սակայն փայլակթերթում Գորիսի քաղգործկոմի նախագահի մասին տպագրած մի ֆելիտոնի համար ձերբակալվում եւ աքսորվում է Սիսիանի շրջանի Լոր գյուղ դպրոցում ուսուցչություն անելու։ Գյուղի դպրոցի աշակերտներից մեկն էլ Հմայակ Սահակի Գրիգորյանն էր, ապագա նշանավոր բանաստեղծ Համոսահյանը։ 1930 թվականից սկսում է համագործակցել նորաստեղծ Հայ ֆիլմ ստուդիայի հետ եւ մի քանի կինոնկարի սցենար է գրում։ Դրանցից մեկը Զանգեզուրը ճակատագրական է դառնում գրողի համար։ Բաքունսը հրաժարվում է Զանգեզուրցիների ազատագրական մարտերը ներկայացնել որպես դասակարգային պայքար, որպես հայ գյուղացիության պայքար դաշնակցական խմբապետերի եւ հատկապես Գարեգին Նժդեհի դեմ։ Ֆիլմի սցենարը վերջնական տեսքի բերելու համար 1936 թվականի օգոստոսին մեկնում է Մոսկվա։ Գրակնիչների հետ բնականաբար համաձայնության չի գալիս։ Գրողը զգում է, որ օղակը գնալով սեղմվում է իր շուրջը։ Գաղտնի վերադառնում է Հայաստան, Դիլիջանում հանդիպում կնոջը եւ հասկացնում, որ իրենց բաժանում նախուսափելի է։ Մեկ օր անց ձերբակալվում է։ Բաքունցին մեղադրում էին լրտեսության, դավաճանության, ազգայնականության, ահաբեկչության նախապատրաստման եւ այլ մեղքերի մեջ։ Իրականում Աքսել Բաքունցն իշխանության համար անբարեհույս էր կամավորական շարժմանը, Սարդարապատի հերոսամարտին մասնակցելու, դաշնակցական իշխանության պարլամենտում աշխատելու եւ հոգեվոր ճեմարանում 7 տարի ուսանելու պատճառով։ Զանգեզուր ֆիլմի սցենարից զատ մեղադրանքի առիթ էր նաեւ հայրենիքը կորցրած Սասունցիի գաղթականների մասին պատմող Ծիրանի փողպատմվածքը։ Կար մեղադրանքի մեկ այլ առիթ եւս։ Դեռևս 20-ականներին բարձրաստիճան բոլշևիկ ազգականի խնդրանքով նախագահել էր կեղծ դաշնակցականների ժողովը, որը հայտարարել էր ինքնալուծարման մասին։ Խորհրդային սահմանադրությամբ երկիրը բազմակուսակցական էր, բայց կոմունիստներից բացի մնացածները իրենք պիտի հրաժարվեին գոյություն ունենալ։ Բանտում ամիսներ շարունակ Բաքունցին դաժանագույն կտանքների են ենթարկում։ 1937 թվականի հուլիսի 7-ին Ստալինյան ռեժիմի արդարադատության տխրահռչակ տրոյկան հայ արձակագրին դատապարտում է գնդակահարության։ Հաջորդ օրը դատավճիռնի կատար է ածվում։ Որոշ տեղեկությունների համաձայն հանճարեղ գրողին գնդակահարել է անձամբ ներքին գործերի ժողկոմ Խաչիկ Մուխսուդին։ Բաքունցի կյանքն ընդհատվում է ստեղծագործական ամենածաղկուն շրջանում։ Մթնաձոր, Սևսելերի սերմնացանը, Անձրևը պատմվածքների ժողովածուների, Հովնաթան Մարչ, Գյորես Վեպերի հեղինակը ուներ նաև անավարտ գործեր։ Թեև կնոջ Վարվարայի վկայությամբ դրանք առևանգվել ու ոչնչացրել էին չեկիստները։ Գրողի գնդակահարությունից հետո ձերբակալվում է նաև Վարվարա Բաքունցը և 7 տարի անցկացնում Աքսորավայրում։ Հայ մեծանուն գրողի մարդկային, քաղաքացիական կերպարի ու նկարագրի, մտավորականի և արվեստագետի ձևավորման գործում նշանակալի է եղել ուսումնառությունը Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Հայոց լեզվի, գրականության և պատմության հիմնավոր գիտելիքների անբարման, համաշխարհային գրականության և փիլիսոփայության լրջագույն ընթերցումների, հայրենիքի ճակատագիրը սեփական գոյության հետ ըստ ամենայնի համադրելու տարիներ էին դրանք։ Ճեմարանում Բաքունցի 7-ամյա կրթության մասին գրում է Վաղամերիկ գրականագետ Գրիգոր Հակոբյանը։ Ժամանակակիցները պատմում էին, որ Աքսելը սիրում էր միայնակ կամ ընկերական շրջապատում երգել Կոմիտասից սովորած երգերը, հետո մեկուսանալ որևէ մատուռում և տրվել մտորումների ու ինքնամոռաց ներհայեցումների։